հայկական կողմի նախաձեռնողականությունը կարող է լինել պարտադրված այդ թվում արևմուտքի կողմից, այլ պետությունների կամ այլ ուժերի կողմից։ Ինձ համար այստեղ ամենակարևոր խնդիրը ռուսական կողմի ընդունելության պատրաստակամությունն է, որովհետև սովորական աճպարությունը նորից եմ կրկնում Նիկոլ Փաշինյանի արարքը կգնա այստեղ մի բան խոստանա կգա հայ ժողովրդին կասի որ Ռուսաստանի հիբրիդային պատերազմ է մղում Հայաստանի դեմ կգնա այնտեղ կասի օգնեք խնդրում եմ հիբրիդային պատերազմի դեմ պայքար մղենք ինքը կարող է ասել ամեն ինչ որովհետև չունի պատասխանատվության զգացում նույնիսկ էլեմենտար տղամարդկային մակարդակի խոսքի բառի պատասխանատվության զգացում այս մարդը չունի ինչ չի դեպքում դրա վնասակար հետևանքները գնահատելու կարողություն թե ինչ աղետներ կարող է բերել Հայաստանի գլխին, որովհետև ամենամեծ աղետը արդեն բերել է։ Աստված մի արած է սրանց մեծ աղետներ դեռևս բերի, բայց ինքը այսպես կարող է բերել դա։ Գնալ եւ ասել դե դուք հայտարարեցիք, որ Արցախ Ադրբեջանն է, դրանից հետո որոշեցիք մենք էլ հայտարարեցինք։ Այսինքն պատկերացնում եք սա ինչ է նշանակում։ Պուտինը որ ասի գլուխդ պատին դու կտաս, ինձ օրինակ այդ հարցը աննորմալություն է սա իհարկե, այսինքն որ վաղն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգները կամ Թուրքիան հայտարարի, որ Հայաստան-թուրքական վիլայեթ է, ուրեմն դուք արդեն պիտի ճանաչեք Թուրքիայի կազմում Հայաստանի Հանրապետությանը։ Այնինչ մենք անընդհատ պետք է մեր սիրելի ժողովրդին հիշեցնենք, որ Արցախը Ադրբեջանին սկուտերի վրա նվիրել է Նիկոլ Փաշինյանը Պրահայում։